Դառնալու եք հանրապետական ուսուցչական պատասխան պատրաստվում եմ դառնալ։ Ինչու՞ է պատճառը։ Ինչու ստիպում են ձեզ։ Ոչ մեկը չի ստիպում, այսօր վարչապետն էլ նշեց, որ ոչ մի ստիպողական բան չկա։ Ես դիմում ներկայացրել եմ, բայց դեռ չգիտեմ ինչը։ Իսկ պատճառների մասին ի՞նչ ասում։ Մենք թիմային աշխատող ենք եւ թիմային միանալ հայտնի է, որ ՀԿ-ն վարկաբեկված կուսակցությունը հասարակությունը չի վստահում այդ կուսակցությանը, մտավախություն չի ընդունում։ Տեսեք, օրինակ հանրապետական կուսակցության, եթե չի վստահում, ինչպես է որ այդքան ձայն է հավաքվում։ Պետությունը կերտում է։ Կերտում են։ Վարչապետն էլ ասեց, որ ուզում է փոխվի հանրապետականը։ Ձեզ խնդրեցի ես սկզբից։ Ինչև է ընդհանրապես այդ քաղաքական դաշտում չի աշխատում։ Ես մի անգամ ասել եմ, որ ես ցանկացած գաղափարախոսությանը, որը որ հայ ազգի բարգավաճմանը եւ լավ լինել, լավ վիճակի վերելուն է վերաբերվում ընդհանրապես։ Ձեզ բան առաքել Մովսեսյանի մերձ է դրել։